Հաջորդ հարցը մեր Արծիկ Մինասյան։ Ուկրաինայում ստեղծված վիճակով պայմանավորված բազմաթիվ հայ ընտանիքներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ կանգնած են ծանր վիճակի առաջ, եւ չափազանց կարեւոր է, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն սահմանադրական կարգավորումներից ելնելով, այլ ուղղակիորեն ներգրավի եւ մեր քաղաքացիների անվտանգությունը երաշխավորելով հանդերձ նրանց մի մասը ցանկանում է Հայաստան վերադառնալ, տարբեր պատճառներով, խնդիրներով պայմանավորված չի ստացվում։ Ես կուզեի հստակ պատասխան, թե ինչ կոնկրետ քայլեր են արվում այս ուղղությամբ, որովհետև կան ընտանիքներ, որոնց մի մասը նույնիսկ Ռումինիայի կամ Լեհաստանի սահմաններով է անցել, բայց նորից գտնվում է ծանր վիճակում եւ Հայաստան տեղափոխել է անհրաժեշտությունը։ Ըստ տարբեր ինֆորմացիայի, որ գալիս է, Հայաստանի Հանրապետության պաշտոնական ներկայացուցիչներից կապ չեն հաստատում մեր քաղաքացիների հետ։ Խնդրեի, որպեսզի պարոն Միրզոյան ավելի հստակ պատասխան տրվես ուղղությամբ եւ ինչ մեխանիզմներ են գործադրվում։ Հարցին կպատասխանի Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Համեցեք, պարոն նախարար։ Բարև ձեզ։ Ես պարոն Մինասյան շնորհակալ եմ հարցի համար, որովհետև մենք ինքներս ենք ամեն առիթ փորձում օգտագործել այս մասին խոսելու, որպեսզի իրազեկվածության աստիճանը հնարավորինս բարձր լինի։ Ուկրաինայում ծավալվող ռազմական գործողությունների լույսի ներքո իհարկե մեր բազմաթիվ հայրենակիցներ մտադրություն ունեն եւ փորձում են դուրս գալ այդ գործողությունների գոտուց, ընդ որում, երբ որ ասում ենք մեր հայրենակիցներ, նկատի ունենք եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին եւ այլ երկրների քաղաքացիներին, ովքեր այսինքն հայազգի մեր հայրենակիցները, ինչ ենք մենք անում։ Նախ եւ առաջ ուզում եմ տեղեկացնել, որ մինչ այսօր Կիևում մեր դեսպանությունը ողջ կազմով շարունակում էր աշխատել, ընդ որում սա մատերի վրա կարելի է հաշված համարել եզակի դեսպանությունից, ովքեր շարունակում էին մնալ Կիևում եւ աշխատել եւ օգտակար լինել քաղաքացիներին։ Կարող եմ ասել, որ 1500-ի կարգի զանգ են ստացել, կարող եմ ասել, որ իհարկե այս մեծ քանակի դեպքում կլինեն քաղաքացիներ, ովքեր փորձել են կապ հաստատել եւ չի ստացվել։ Եվ ահա դրա համար նաև Արտաքին գործերի նախարարությունում Երևանում թեժգից է սահմանվել, հաստատվել, եւ նաեւ էլեկտրոնային փոստի միջոցով եւ հեռախոսի միջոցով, եւ արձագանք, եւ եթե չի լինում, հետո մեր աշխատակիցները հետ են զանգում այդ քաղաքացիներին եւ տրամադրում խորհրդատվություն։ Նաեւ մենք բանակցել եւ պայմանավորվել ենք Ուկրաինայի արևմտյան կողմից Ուկրաինայի սահմանակից բոլոր երկրների հետ՝ Լեհաստան, Սլովակիա, Ռումինիա, Մոլդովա եւ նույնիսկ Հունգարիա, կարող եք գիտեք վստահաբար, որ Հունգարիայի հետ մեր դիվանագիտական հարաբերությունները կասեցված են, բայց նաեւ պետք է ասեմ անկեղծորեն, որ ի պատիվ իրենց ամեն ինչ անում են, որպեսզի աջակցեն, եւ ահա մենք այնտեղ, որտեղ որ ունենք դեսպանություններ մայրաքաղաքներից, դիվանագետներ են գործուղվել Ուկրաինայի հետ սահմանամերձ մի քանի քաղաքներ, որտեղ չունենք, օրինակ Հունգարիայում առանձին դիվանագետ է գործուղվել, Մոլդովա առանձին դիվանագետ է գործուղվել, այս բոլոր դիվանագետները խնդիր ունեն հնարավորինս աջակցել սահմանը հատող Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, մեր հայրենակիցներին, կազմակերպել խորհրդատվություն, տրամադրել, աջակցել, կազմակերպել նրանց վերադարձին Հայաստանի Հանրապետություն։ Եթե հետաքրքիր է, մենք բարբերաբար թարմացնում ենք տեղեկատվությունը, բայց եթե հետաքրքիր է, ես ինձ հետ վերել եմ նաև այս քաղաքների անվանումներ, օրինակ Ուկրաինայում բացի Կիևից նաև Լվով, Տերնոպոլ, Ուժգրդ, Լեհաստանում Վարշավայից բացի նաև Արլամով քաղաք, Լեհաստանում Փշեմիսլ քաղաք, Սլովակիայում Միխալովցեղ քաղաք, նաև Բրատիսլավան իհարկե, Հունգարիայում Դեբրեցեն քաղաք, Ռումինիայում Բուխարեստից բացի նաև Բոտոշան քաղաքը, Մոլդովայում Քիշնևից բացի հիմա աշխատանքներ ենք տանում սահմանամերձ քաղաքում, Կայան, այսպես ասած, շտաբ Կայան հիմնելու ուղղությամբ եւ այլն։ Արձագանքից հետո շարունակեք, պարոն Միրզոյան, համեցեք արձագանք։ Պարոն Միրզոյան, միայն խորհրդատվության ձևով է աջակցություն լինում, թե նաև նյութական կամ տեղափոխման ուղղությամբ է աջակցություն, որովհետև ահա զանգերից մի մասը վերաբերում է նրանց, որ մարդիկ ուղղակի կորցրել են իրենց հնարավորությունները, եւ անհրաժեշտ է
առարկայական, նյութական, տեղափոխման հետ կապված աջակցություն ցուցաբերվի, հատկապես այն ընտանիքներին, որտեղ կան նաև մանկահասակ երեխաներ, և որոնք անպայման ուզում են Հայաստան վերադառնալ։ Անշուշտ, պարոն Մինասյան, խնդիրներ տարբեր են, քաղաքացիներ կան, ովքեր փաստաթղթերը չեն կարող իրենց հետ կարողացել կամ որևէ այլ պատճառով չունեն անձաստատող փաստաթղթեր, այս քաղաքացիներ հյուպատոսական ծառայություններ են մատուցվում, քաղաքացիներ ունենք, որոնց, չգիտեմ նույնիսկ որքանով է, որքանով արժի, որ ես սա բարձրաձայնեմ այս ամբիոնից, բայց քաղաքացիներ կան, որոնց օգնել ենք տեղափոխման հարցերով, տարբեր են խնդիրները, տարբեր են նաև լուծումները, բնականաբար կարող ենք ենթադրել, որ պայմանական մի քանի 100,000 հայրենակից, եթե շարունակում ենք համարել, որ Ուկրաինայում ունենք, նրանց բոլորի տեղափոխությունը Հայաստանի Հանրապետությունը այս պահին կդժվարանա իր վրա վերցնել, բայց ելեմ ասում, խնդիրները տարբեր են և լուծումներն էլ տարբեր են։ Շնորհակալ եմ։